lesbian, gay, bisexual, transgender. Այս հավաքական ուրեմն կերպարի մասին այսօր մենք բոլորս մտահոգված ենք, ինչու, որովհետև մենք բոլորս պետք է ունենանք քաղաքակիրթ վերաբերմունք այս երևույթին եւ կարողանանք հասկանալ դրա էությունը, ոչ թե մակերեսային, այլ խորքային, թե ինչ իրենից ներկայացնում դա։ Արդեն մենք քննարկեցինք որոշ մանրամասներ, առայն որ այս երևույթը այնքան մարդկային զգացումներին անհարիր է, որ դրան քաղաքական լուծում տրվել պարզապես հնարավոր չէ։ Ինչու՞, որովհետև դա ինքնին արդեն պրովոկացիա է մարդկային բոլոր զգացումների դեմ, մարդկային հասարակության եւ մարդկային քաղաքակրթության դեմ, որովհետև այս մարդիկ, ինչպես արդեն ապացուցեցինք, հիվանդություններից եւ քայքայումից բացի ուրիշ ոչինչ չեն տվել, երբ որ նրանք քաղաքականացնում են այդ հարցը, բայց երբ որ նրանք պարզապես ունեն իրենց ուրեմն հատուկ վերաբերմունքը իրենց իսկ վիճակը գնահատելու, հասարակության հետ ներդաշնակ ապրելու իրենց ջանքերի դեպքում, երբ որ նրանք հասկանում են, որ դա ամոթալի ակտ է եւ պարզապես աշխատում են լինել պրոֆեսիոնալներ իրենց գործի գիտակը եւ չեն հասարակայնացնում իրենց հարաբերությունները, ամոթալի հարաբերությունները, այս դեպքում կարծես թե հնարավոր է դարձնում նրանց ներկայությունը հասարակության մեջ, տանելի է դարձնում ավելի ճիշտ։ Սակայն այսօր թողնելով քաղաքական հարցերը, որովհետև ինչպես ասացի, ամեն մի ժողովուրդ իրավունք ունի ինքը ընտրելու իր բարոյական նորմերի չափը եւ տաս պատվիրանները բոլոր քաղաքացական օրենքների հիմքում են ընկած։ Երբ որ այս պատվիրանները սկսվում են խախտվել, ինչպես ասացի, սա բացարձակապես ցնագնդիկ է, գլորվող, որը մեծանում է եւ բերում է իր հետ մեծ ավերվածություններ հասարակական, քաղաքական։ Բավական է ասել, որ 60-ական թվականներին, երբ Վատիկան II մասոնական լյութերական այս գործակալները գրավեցին Վատիկանը, կաթոլիկ եկեղեցին, եւ նրանք ստիպեցին մարդկանց եւ դպրոցի պատերից իջեցնել 10 պատվիրանները, մանավանդ Միացյալ Նահանգներում կոչվում էր Judeo-Christian values, այսինքն թե հրեա քրիստոնեական պատգամներ, եւ դա ընդունված էր հասարակության կողմից որպես նորմալ, ամեն մի քաղաքագիտմա պահպանում էր այս 10 պատվիրանները։ Ահա 60-ական թվականներին այս առաջին հարվածը եղավ մարդկային քաղաքակրթությանը։ Տվյալ դեպքում ես խոսում եմ Միացյալ Նահանգների մասին, որովհետև ես ուսումնասիրել եմ այս երկիրը ներսից իր պատմությամբ ամեն ինչով, եւ դրանի այդ կետից սկսած ուրեմն այս հանցագործությունները եւ ամեն տեսակի ոչ ուրեմն պարանորմալ երևույթները փաստորեն կրկնապատվեցին, բազմապատկվեցին հասարակության մեջ, եւ այսօր ունենք մի ուրեմն կապը կտրած մի ձի, որին սանձահարել չի լինում, եւ այսօրվա քաղաքական իմաստով դեմոկրատիան գտնվում է կրիզիսի մեջ։ Մանավանդ այս ամեն անգամ քաղաքական այս ընտրությունները ամոնում ցույց են տալիս, որ լիբերալիստները այս կարգի արդեն բացարձակապես սահմանագից չճանաչող այս մարդիկ, որոնք ընդունակ են ամեն ինչը, նրանք ձեռք են բերում բավականին մեծ թվով ձայներ, նշանակում է, որ դեմոկրատիան ինքնին մարդկային բանականությանը եւ բարոյականությանը դեմ է, որովհետեւ սա կարծես վարակիչ մի հիվանդություն է եւ ամեն տեսակի ոչ բարոյական ստանդարտները, չես հասկանում ինչու, երկրաչափական պրոգրեսիայով աճում են հասարակության մեջ։ Այսօր իմ խոսքը ուղղված է քրիստոնյաներին, որպեսզի մենք հասկանանք իրավիճակը եւ պաշտպանենք մեր ընտանիքները։ Պաշտպանենք մեր ընտանիքները այս հարցակումից, ինչպես ասացի, սա
քաղաքանացված այս երևույթը դառնում է բացահայտ պատերազմ, հայտարարված է պատերազմ մեր եւ մեր ընտանիքների, մեր երեխաների նկատմամբ, եւ մենք պետք է կարողանանք հասկանանք իրավիճակը քրիստոնեական տեսակետից եկեղեցու ուսուցումով։ Նախ ասեմ, որ հենց ծննդոց գլխի 13-րդ գլխում Սոդոմ եւ Գոմորի օրինակով պարզ է դառնում Աստծո վերաբերմունքը այս հարցին, եւ Լևիտիկոս 20 գլխի մեջ համար 13, ներողություն, չգիտեմ ինչպես է Լևիտիկոս գիրքը հայերեն թարգմանվում, գրված է, որ եթե տղամարդը կնոջ տեղ օգտագործում է այլ տղամարդուն, սա ամենագարշելի երևույթն է, մեղքել չեն ասում անգամ, եւ երկուսն էլ պետք է մահապատժվեն։ Սա է պաստորեն մեկ ասվածության հետևորդներին տրված, որոնք տվյալ դեպքում եբրայացիներն են, Աստծո տրված պատգամն է։ Սիրելիներս, զարմանալի է, երբ որ մենք փորձում ենք ուսումնասիրել այս հարցը մոտիկից, մենք տեսնում ենք, որ ավետարանի մեջ մեր Տերը բուժում է բոլորին, անգամ այդ հասարակած տան կնոջը, անգամ ինքը ասում է, որ պոռնիկները փարիսեցիներից, այսինքն կեղծ բարեպաշտներից ավելի շուտ պիտի երկին կասնեն։ Պաստորեն, մեղքի ամեն տեսակը մենք տեսնում ենք ավետարանի մեջ, եւ տեսնում ենք մեր դիրոջ մեծությունը, ինչպես է նա դիվահարներին բուժում, ինչպես է նա այս պորնոգական դևերով բռնված կանանց բուժում, ինչպես են ասովորեցնում, հիշեցնում ամուսնության սակրամենտալ էությունը, կնոջ և տղամարդու պարտականությունները, և ոչ մի դեպք չի արձանագրվում, որ նա հոմոսեքսուալներին ազատում է դևերից։ Ես այս մասին մտածում էի երկար, և պատասխանը չէի գտնում։ Նորից եմ ասում, ես ճանաչում եմ շատ այդպիսի մարդկանց, գիտեմ մարդիկ դարձի եկած, գիտեմ ոչ դարձի եկած, հարցը դրանում չէ, հարցը նրանումն է, թե քրիստոնեությունը ինչպիսի վերաբերմունք ունի հոգևոր իմաստով, միստիկ իմաստով, սա ինչ երևույթ է։ Եվ ահա, երկար ժամանակ մտածելուց հետո ես հանդիպեցի, ես կարդում եմ այս Դոմինիկյան, Ֆրանցիսկյան եւ Հիսուսյան բանականների հիշողությունները, ովքեր գնացել են նոր Իսպանիա, նոր աշխարհամաս Ամերիկա, եւ Ամերիկան հայտնաբերումից հետո, Կոլումբուսից հետո, փաստորեն իրենք աշխատում էին դարձի բերելու այս մարտակերներ, մարտակեր ցեղերին, ազտեկներին, ահա ինձ ձեռքի տակ է Բերնալ Դայազը, կարծեմ Դոմինիկյան բանականներ ինքը, The Conquest of New Spain գիրքը, եւ փաստորեն այստեղ ինքը նկարագրում է այս տաճարները, որտեղ իրենք ունեին ացտեկները եւ այդ ցեղերը, բնիկ ցեղերը ունեին իրենց այս դիվական արձանները, որոնք իրապես այդ արձանները դևը բնակվում էր նրանց մեջ եւ խոսում էին, եւ պաստորեն մեդիումները, իրենց քուրմերը մտնում էին ինտերակշնի մեջ, կոնտակտի մեջ էին մտնում իրենց հետ, եւ դևը իրենց ասում էր, ինչ պետք է անել, որ ցեղի հետ պետք է ուրեմն կրվի, եւ այլն, եւ այլն, տարբեր մարգարեություններ, ամեն տեսակի ինստրուկցիաներ էր տալիս դևը այս մարդկանց, եւ հետաքրքրի է, որ պաստորեն վանականը նկարագրում է, որ այս դիվական տաճարում արդեն կորտեսը, արդեն ացտեկների թագավորի պալատում էր, արդեն իրենք կարողանում էին մտնել այս տաճարները եւ ներսից աշխատել քուրմերի հետ, աշխատել այդ հասարակության հետ, բայց նախ իրենք փորձում էին ճանաչել, եւ ահա հետաքրքիր է, որ Բերնալ Դայազը այստեղ պատմում է, որ անպայման այդ տաճարներում կատարվում էր հոմոսեքսուալ ակտ, քուրմը ուներ անպայման երիտասարդ տղաներին, երեխաներին, որին հենց այդ սատանայի արձանի առջև պետք է բռնաբարեր,
ապա մարդակերություն, և որից հետո պաստորեն միայն այդ իհարկե մարդասպանություն, մարդակերություն և հոմոսեքսուալ ակտ, այս երեք ֆակտորները պետք է ներկա լինեին կատարվող հենց Սատանայի արձանի դիմաց, որպեսզի արձանը սկսեր խոսել։ Դե իհարկե այնտեղ պատմում է, ինչպես Մոնտեզուման թույլ տվեց, որպեսզի աստվածամոր արձանը դնեն այդ տաճարներում, և երբ որ տիրամոր նկարը կախեցին այդտեղ, իկոնը, Սատանայի արձանը ինքն իրեն փշրվեց։ Բայց հարցն այն է, որ եթե դեմոնոլոգիայի մեջ խորանում ենք, ես իհարկե չեմ խորացել, ես միայն բերում եմ մեկ վկայություն այս մասին, և հավանաբար դա այդպես է, որտեղ սա մեծ գաղտնիք է, պաստորեն ստացվում է, որ դա դիվական ծես է, այդ օրջի է, և դա դիվական ծես է, և պաստորեն դա ավելին է, քան մեղքը, սա մեղք չէ, մեղքը բնական բան է, սա մի երևույթ է, որը պաստորեն իր մեջ ունի հանցագործության, տար, ոչ իչ, ահա ինչու դա դիտվել է որպես հանցագործություն դարերի վեր, բայց նորից եմ ասում, քաղաքական ուրեմն բնորոշումները թողնենք, և հենց տեսնենք ինչպես է վրակավորվում, և ինչպես է այս հարցը լուծվում եկեղեցու կողմից։ Հիշենք առաջին թագավորած գրքի 15-րդ գլխում 11-12-ում ասում է, երբ որ Դավիթ թագավորը տիրապետությունը վերցրեց երկրի, առաջին բանը որ արեց, նա սոդոմականներին, այսինքն հոմոսեքսուալիստներին դուրս վռնդեց իր թագավորությունից։ Պաստորեն եկանք հասանք նրան, որ հրեական, եբրայական այդ ցեղի մեջ, երբ որ Քրիստոսը հայտնվեց, այդպիսի կարելի ասել ու թաքնված կար, բայց այդպիսի երևույթ չկար եբրայացիների մեջ, որովհետև դա դարերի վեր հալածվել է, կար բնական պոռնկություններ, բայց այս դիվական կարգի ծեսը կարծես թե ավետարանում չի գրանցվում, ավետարանի տեսանկյունից չի գրանցվում։ Սակայն դա չի նշանակում, որ մենք չենք երես արճակատվելու այդ հարցի հետ, որովհետև ինչպես տեսնում ենք, Պողոս Առաքյալը խոսում է այդ մասին, և ասում է, որ այդպիսիներ դատապարտված են հարբեցողների հետ, և մնացած այդ ոչ դարձի եկող մեղավորների հետ դատապարտվելու են հավերժական դժողքին։ Հիմա տեսնենք ինչ է ասում Սուրբ Օգոստինոսը իր խոստովանությունների մեջ 3-րդ գլխում, 3-րդ գրքում գլուխ 8-ում, ասում է, որ դա բնության դեմ մեղք է, որը պետք է պատժվի։ Չի ասում ապաշխարու, որը պետք է պատժվի։ Ապաշխարը բուժումը տրվում է ապաշխարանքի դեպքում, բայց ինչպես տեսնում ենք, ինչպես Հիսուսը չէր տալիս ապաշխարանք և բուժում, այնպես էլ պաստորեն Սուրբ Օգոստինոսը սա համարում է մի երևույթ, որը պետք է պատժվի։ Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը իր վանական կյանքին դիմախոսներին գրքի մեջ 3-րդ գլուխ ասում է, սա ամենամեծ բղծությունն է, և դա հրեշային երևույթ է, և անպայման դա կանչում է Սոդոմի պատիժը, կրակե պատիժ, որն անխուսափելի է և լինելու է հավերժական։ Տեսնում եք, սիրելիներս, այստեղ ոչ մի բան չի ասում նրանց ապաշխարանքի մասին ցավոք սրտի։ Սուրբ Բարսեղ կեսարացին հրամայում է առանձնացնել այդպիսիններին հատուկ վանքերում և դնել հսկողության տակ նրանց։ Սուրբ Ալբերտ Մեծը գտնում է, որ սա շատ տարօրինակ մի պաստորեն մեկնաբանություն է,
Ասում է, որ այսպիսինները ծնվում են շատ կեղտոտ սեքսից, անբռնաբոս եւ այլասերված կապից։ Եվ փաստորեն իրենց ծնողները կարծես թե դիվական ուրջիին մեջ են եղել։ Եվ նրանք, ովքեր սովորած են այս մեղքին եւ չեն պայքարում դրա դեմ, ընդունակ չեն լինում ազատվելու դրանից։ Սուրբ Ալբերտ Մեծնեի խոսքերը։ Սուրբ Թովմաս Ակվինացին գտնում է, որ սա գազանային մեղք է, որի մասին ընդհանրապես չի կարելի խոսել։ Ցայլ շատ հետաքրքիր է, եւ ինձ համար ամենահետաքրքիր մեկնաբանությունն է մեծ միստիկ եկեղեցու դոկտոր Կատրին դե Սիենայի բացատրությունը։ Դա մի երևույթ է, որից զզում է անգամ ինքը Սատանան։ Դևը ներշնչում է նրանց այդ մեղքը, ապա իսկույն լքում է այդպիսիններին, լինելով ինքը նախքին հրեշտակ, այդ ոչ բնական երևույթը իր համար այնքան նողկալի է, որ նա չի կարողանում ներկա գտնվել դրան։ Եթե դևը չի կարողանում այդ մասին խոսել կամ ներկա գտնվել, սիրելիներս, ինչու ենք մենք զարմանում, որ մարդկային հասարակությունը ըմբոստանում է սրանց դեմ։ Եվ փաստորեն այս մարդիկ մեզ տանջում են։ Մենք հոգեպես տանջվում ենք նրանց ներկայությունից, եթե նրանք խոսում են դրա այդ մասին բարձրաձայն, ինչպես Թոմաս Ակվինացին է ասում այդ մասին, չի կարելի խոսել բարձրաձայն անգամ, այնքան որ կարշելի է։ Հիմա փաստորեն ինչքան հասկացա, մնացած եկեղեցու կանոններով բացարձակապես այդպիսի ուրեմն հոմոսեքսուալիստները պետք է հեռացվեն եկեղեցական ծառայությունից, խոսքը կրոնավորների մասին է, կղերի մասին է։ Իսկ ես գիտեմ, որ Պիոս 5-րդի ժամանակ երկու մանկապիղծ քահանաներին, երբ որ ձերբակալեցին, նա դիմում ուղարկեց թագավորին, որպեսզի այս երկուսին կենթանի վառեն, ասելով, որ այս ընթացքում, երբ որ նրանք սկսում են այդ նյութական կրակով վառվել, հույս կա, որ նրանց հոգիները կփրկվի։ Սա էլ մեկ ուրիշ մոտեցում է իհարկե։ Եվ փաստորեն, ինչպես տեսնում ենք, սիրելիներս, մեր հասարակությունը չի ուզում գնալ միջնադարյան կամ դրանից հետո պատժի, ոճիրի այս ճանապարհով, եւ փորձում է եզրեր գտնել այս մարդկանց խոսքը բուժելու մասին չէ արդեն, խոսքը դարձի բերելու մասին չէ արդեն, խոսքը նրանց հանդուրժելու մասին է։ Եվ առաջին բանը, որ մենք պետք է անենք, պետք է անտարբեր լինենք այդ մարդկանց, իրենք շատ լավ գիտեն, նրանք ոչ մի հաճույք էլ չեն զգում, դա բացարձակապես, ինչպես դևը անգամ չի կարողանում դա դիտել, ուր մնաց թե, դա բացարձակապես դիվապաշտության ծես է փաստորեն։ Այս մարդիկ հոգով փաստորեն ծախված են դևերին, եւ ինչպես սրբերից մեկը փաստորեն ասում է, Սուրբ Ալբերտ Մեծը, այն մարդիկ, ովքեր պայքարում են դրա դեմ եւ չեն ապրում փաստորեն այդ կյանքով, նրանց համար փրկություն հնարավոր է, բայց ովքեր որ ընտելացած են այդ կյանքին, բացարձակապես նրանք չեն կարող ազատվել դրանից։ Ինչպես ասացի, սիրելիներս, միստիկ իմաստով, հոգեվոր իմաստով, սա բարդ երևույթ է, այդ տիրույթի մեջ մենք չկանք։ Այդ տիրույթի մեջ հավանաբար կա լուցիֆերյան փակ սեկտաներ, եւ այս LGBT այս համայնքը հավանաբար հենց ֆինանսավորվում է այս հրեշների կողմից, որպեսզի պարզապես նախանձից մարդկության, քաղաքակրթության դեմ ունեցած իրենց նախանձից եւ ատելությունից իրենք փորձում են խեղաթյուրել աշխարհը։ Եվ այո, նրանց նկատմամբ ատելություն կամ բռնություն գործադրելը դա իրենց հաղթանակն է։ Մենք պետք է չատենք, մենք պետք է ցույց տանք իրենց մեր բարձրությունը, եւ ապրենք սուրբ։
Սիրելիներս, ես նորից եմ կրկնում, գուցե թե դուք մարդիկ կան, որոնք չեն հիմնավորվել այդ կյանքի մեջ արվամոլների, այդ լեսբիաների, սակայն տարերը հոմոսեքսուալ, օրինակ սեքսոլոգիայի մեջ պարզ ասվում է, որ անալ և օրալ սեքսը դա հոմոսեքսուալ ֆակտոր է։ Այսինքն այն ամուսնացած մարդիկ կամ այն մարդիկ, որոնք գաղտնի իրենց կանանց հետ կատարում են անալ և օրալ սեքս, դա հոմոսեքսուալ կապ է և նորից դա իր մեջ պարունակում է դիվական ծես, դիվական օրջի է սա, սա առավել է քան մեղքը, որովհետև ինչպես մենք տեսնում ենք, նրանք առանձնացվել են եկեղեցու կողմից, և ոչ մի էքսորսիզմ կամ նման բուժումներ, ինչպես տեսնում ենք, չի կատարվում սրբերից։ Պաստորեն իրենց պետք է բուժեն, իրենք իրենց կամքով պետք է դուրս գան այդ վիճակից, և ինչպես ցույց են տալիս փաստերը, ես մի դասախոսություն լսեցի, այս տղան շատ հետաքրքիր խոսում է, ինք անգամ առնվաճառ է եղել Հոլիվուդում, և հիմա դարձի եկել, և ինքը ասում է, ես դա այլևս չեմ անում, և գիտեմ ինչքան գարշելի է, բայց այդ դևերից հնարավոր չէ ազատվել։ Ես զգում եմ, որ ես այս վիճակում խառնված միտք ունեմ, իսկ ակտիվ կյանքով դա արդեն մարդկային չէ, ես մարդ չեմ զգում ինձ։ Ինչպես տեսնում ենք, անգամ դարձի եկած վիճակում իրենց հոգեբանորեն իրենք խախտված մարդիկ են, բարդ երևույթ է սիրելիներս, և նորից եմ ասում, ես մասնագետ չեմ, և այս ժամանակակից մասնագետներին պետք չէ լսել, այլ պետք է բանական ձևով այս հարցին լուծում տրվի, և որքան ես իմ փորձից տեսա Միացյալ Նահանգներում, որովհետև այդ մարդիկ ազատ ասում են իրենք ովքեր են, ես ընդունում եմ, որ այդ մարդիկ չթաքցնեն իրենց ով լինելը և ամաչեն իրենց ով լինելու համար, և ես ընդունում եմ, որ հասարակությունը, ինչպես օրինակ ես, պետք է այդ մասին իրենց ասի, ես իմ էությամբ երբեք չեմ հաստատել իրենց, երբեք նաև չեմ դատապարտել իրենց, ես միայն ասել եմ, դուք պետք է հեռու մնաք ինձնից և իմ երեխայից, եթե դուք իմ երեխային խոսեք իմ երեխայի հետ, ես ձեզ ձեր ճակատին զենքով պիտի կրակեմ, առանց վախենալու դատից կամ դատարանից, եթե դուք համարձակվեք իմ երեխային փչացնել, ես ձեզ պիտի սպանեմ ֆիզիկապես, և համոզված եղեք, որ Միացյալ Նահանգներում մարդիկ զինված են, և նրանք շատ վախենում են, և նրանք գիտեն, որ դա ճշմարտություն է, բացի թե հիմար մարդիկ, մանանդ հայաստանցիները լքում են իրենց երեխաներին, ես դա դպրոցում աշխատել եմ, ես տեսա, բայց սարսակապես գաղափար չունեն, որտեղ են այս հայ ծնողները, որոնք անգլեր են, չգիտեն, և ցանկություն էլ չունեն հասկանալու, թե ինչ վտանգներ կան այս երկրում, և նրանց երեխաները կորչում են, 15 տարեկանից սեքս են անում աղջիկները տղաներ հետ, թեկուզ չեմ հանդիպել հայ համայնքի մեջ հոմոսեքսուալիստների պրոբլեմներին, դա ամերիկյան համայնքում եմ տեսել, բայց թեկուզ այդ բացարձակ սեքսուալ ազատությունը փաստ է ամերիկյան համայնքում, և ես համոզված եմ, որ նույնն է նաև Հայաստանում, մեզ չեն սովորեցրել, Սովետի ժամանակ անգամ բոլոր սիրեկաններ ուներ, սիրազներ ունեին, իրարից գաղտնի, երեսով ցույց էին տալիս բարեպաշտ, բայց տակները լիքը կեղտ էր, ոչ մի սեքսուալ դասիրակություն չկար, հիմա էլ մտավ կոհաբիտեյշն, միասին ապրելը, որ սարսափելի մեղք է, սիրելիներս, նորից եկեղեցու ուսուցում, այն կինը, որ 3 տղամարդուց ավելի տեսնում, ստանում է հոգեկան խանգարում, այն կինը, որ աբորտ է անում, դևը մտնում է նրա մեջ, նա դառնում է դիվահարված, բայց նորից եմ ասում, բնական ճանապարհով, ինչպես Տերը ասեց, պորնիկներ ձեզնից շուտ կհասնեն, հավանաբար այս փարսիցիներ իրենք հոմոսեքսուալիստներ էին, որովհետև Տեր ինչու պիտի ասի, պորնիկները ձեզնից շուտ կհասնեն երկինք, որովհետև երևի թե
լուծում չկա այն մարդկանց, ովքեր ոչ միայն իրենց մեղքը թաքցնում են, այլև իրենց դնում են սրբի տեղ, կեղծավորներ են։ Պետք է արդյոք աշխատել այս մարդկանց հետ։ Ես կարծում եմ, եթե ես տղամարդ լինեի և քահանա լինեի, անպայման կաշխատեի։ Անպայման կգնայի իրենց մոտ, կասեի, ահա ես եմ, սա էլ դուք եք, գեյ և լեզբիաններ, եկեք ասեմ, կա հոգու փրկության հարց, կա հավիտենության հարց, այդպիսի բան չկա, որ քրիստոնյան լինի գեյ և լեզբիան, որտեղ ծննդոց գրքի մեջ Աստված ստեղծեց կին և տղամարդ հատուկ նպատակով, որպեսզի նրանք աճեն և զարգանան և լսնեն երկիրը։ Դուք ոչ միայն երկիրը չեք լսնում, դուք պղծում եք երկիրը։ Թեկուզ, ես չեմ ասում Հայաստանում, նորից եմ ասում Հայաստանում ագենտներ են, դրանք գործակալներ են և նրանց հետ պետք չէ խոսել, բայց այստեղ ես չեմ խոսել, բայց թեկուզ այն վերաբերմունքը, որ ցույց եմ տվել, որ դա անընդունելի է, մարդիկ զգաստացել են մի քիչ, որովհետև շատ դեպքերում այստեղ է ամերիկյան համայնքը փորձում է ասել, որ դա նորմալ է, իրենք այդպես ծնվեցին, այդպես Աստված իրենց սիրում է, Աստված իրենց այդպես ստեղծել է, բայց երբ որ խորանում ենք փաստերի մեջ, տեսնում ենք, որ Աստված իրենց այդպես չի ստեղծել, և փաստորեն արմատները հասկանում ենք, սա գալիս է տրադիցիոն, հավանաբար ընտանեկան դիվապաշտությունից, ուրիշ մի էկզորսիստ կաթոլիկ ես քահանա լսեցի, ինքն էլ ասում էր այն ընտանիքը, որտեղ կոֆեի բաժակ են նայում, թուղթուղիր են անում, կարտի բախտագուշակություն են նայում, հերոսկոպներ են կարդում և այլն և այլն, 7 սերնդից, 3-րդ սերնդից սկսած դիվահարվում են, իսկ 7-րդ սերնդից սկսած նրանց երեխաները ծնվում են հոմոսեքսուալության, ուրեմն այս ախտով, այլասերվածությամբ։ Ես հաջողություն եմ մաղթում հայկական համայնքին, որպեսզի նրանք պատվով և մեծ քաղաքակիրթ ձևով լուծում տան այս հարցին, հիշենք, որ մենք սիրում ենք մարդուն և ատում ենք մեղքը։ Հարենց վարքի մեջ ես հիշում եմ, որ տարիներ առաջ կարդացի այս պատմությունը, որտեղ մի բանական խոստովանվեց իր բանահորը առայն, որ ինքը ձգտում ունի, attraction, ձգտում ունի դեպի եղբայրը, միայն ինքը այդ իր ներսի հակումն է զգացել և խոստովանում էր իր բանահորը, և բանահայրը իսկույն հրճակեց, նրան առազնացրեց որպես հոմոսեքսուալիստ, թե պետ այդ բանականը չէր իրագործել ոչ մի մեղք, պարզապես իր մեջ այդ հակումներն էր խոստովանել, և պաստորեն նա հիշում են, որ հարանց վարքի այդ պատմություն իրեն դատապարտում էր, որևէ այդ բանականը այդպես վերաբերվելու դեպքում հանկարծ մի գիշերվա մեջ ինքը ստանում է այդ դիվահարությունը, այդ ցանկության բռնվում է, և հանկարծ հասկանում է, որ դա Աստծո պատիժն էր, որտև ինքը ողորմությամբ չվերաբերվեց այդ վանականին։ Սիրելիներ, ես հիշենք, որ սերը և ողորմությունը գալիս է առաջին տեղում, հիշենք, որ մեր որդին կարող էր լինել այդ վիճակում, և հիշենք, որ մենք պետք է պարզապես ոչտեղ խորշենք այդ մարդկանցից, այլ հասկացնենք, և երբ որ իրենք հասկանում են, և երբ որ իրենց համար մենք աղոթում ենք, անպայման Աստված ունի իրենց փրկելու ձևը, այսինքն մենք պետք է հասկացնենք իրենց, պետք է սիրենք իրենց, պետք է չդատապարտենք իրենց, որովհետև եթե քո որդին բռնված է այդպիսի դևերով, և քո ենթադրենք ամուսնու ընտանիքը 7 պորտ թուղթու գիր է արել, այդ երեխան ինչ մեղավոր է, որ ունի այդ հակումները, ինչպես տեսնում ենք, այս հարցը
բաց է այս հարցը շատ շերտեր ունի իր մեջ։ Ավելի ճիշտ է, որպեսի քահանան նրանց խնդրի խոստովանություն, այսինքն լինեն քահանաներ, որոնք մոտիկից հասկանան այս երևույթը, եւ ոչ միայն քահանան, այլեւ բժիշկները, այլեւ հատուկ կենտրոններ լինեն, այլ չեմ ասում այդ հիվանդություններից հենց միայն պաշտպանելու համար իրենց, պետք է թույլ տալ, որ այդ մարդիկ խոսեն բարձրաձայն, թե ինչպես պատահեց, ինչ են զգում, եւ ինչպես է հնարավոր, որ իրենք ազատվեն դրանից։ Բայց ինչպես ես հասկացա, այս քրիստոնեական կենտրոնները, որ կան, իրենց առաջին ուրեմն կարգախոսը դա է, որ այդպիսի մարդիկ պետք է ցանկություն ունենան նախ եւ առաջ ազատելու դրանից, եւ պետք է դա համարեն սխալ։ Այս երկու, ուրեմն այս երկու տրամադրությունները մենք պետք է նրանց ներշնչենք, որից հետո կգա բուժումը Աստված իրենց հետ, իրենց ընտրությունն է, ինչպես ես դեզ ասացի, ես ճանաչում եմ այդ մի եպիսկոպոսին, մենք հոգևոր խոսակցություններ ունենք իրար հետ եւ շատ խորը խոսակցություններ, սկիզբի մասին, այս աղանների մասին եւ այլն, եւ այլն, շատ խելացի մարդ էր, պարզվեց, որ ինքը սպիդով տարապող վերջին օրերն էր ապրում, եւ այդպես էլ ինքը ասաց, որ ոչ, ես մի մարմին եմ այդ տղայի հետ, ում հետ ես ապրում եմ, եւ անգամ եթե ես դժոխք եմ գնում, դա իմ ընտրությունն է։ Այսինքն թե սա էլ է մի երևույթ, որին մենք արճակատվում ենք, եւ փաստորեն ընդհանրապես քաղաքական օրենքներ պետք է ընդունել, որպեսզի հասարակությունը չտականա, չբարկանա, հասարակության պրովոկացիա չանեն այս հարցով, այլ գիտակցված ձևով, հանգիստ ձևով այս հարցը լուծվի մասնակիցների կողմից։ Շնորհակալություն։